Սկաշեմ։ Արշակը կատակում է, թե ոտքը սայտուցվել է, սրտիցս կլինի։ Ոտք չունեցող մարդուց այսպիսի հումոր կսպասեիք, զույգ ոտքերն ամպուտացրած ին հաշմանդամը հաճախ է սեփական հաշմանդամության մասին նման կատակներ անում։ Միայն հումորը չէ, բա պրոթեզներով ինչպես է պարում, դե ուշադիր նայեք։ Մեկ, երկու, ծախում են ձեր աչք։ Ոտքերը հայրենիքին են նվիրել, բայց կարողանում են իրենց մայրերին, կանանց, քույրերին պար նվիրել։ Մեկը մի պրոթեզով, մյուսը երկու, նույնիսկ զույգ պրոթեզներով հողի վրա ամուր են մնացել այնքան, որքան ամպուտացվելուց առաջ։ Բա պարելիս չի ցավում, ոչ մի բան չի լինում։ Ցավում է։ Բայց դա արդեն 30 տարի է ցավում, սովորել եմ։ Զինվորի տանը գործում է նաև ազգագրական պարերի այսպես կոչված համույթ։ Համույթ ձևակերպման հետ գուցե տղաներն իրենք էլ համաձայն չլինեն, բայց ջանք չեն խնայում, որպեսզի հարութի, պարուսույցի սպասելիքները արդարացնեն։ Որպես կամավոր մեծ սիրով այս գործին լծված հարութը աշակերտներից գոհ է։ Ընդունակ աշակերտները։ Շատ։ Չեն մոռանում շարժումները։ Մոռանում են։ Բայց դա նորմալ է։ Դա այդ իրանց գործում չէ, բոլորն են մոռանում են, որ պարներ երկար չեն պարում, մոռանում են։ Խումբը համալրել են Արցախյան առաջին և 44-օրյա պատերազմների ժամանակ վիրավորված ու ամպուտացված հայրենիքի պաշտպանները։ 6 ամիս է, որ պարում ենք։ Ճիշտ ասած, որ հրավեր ստացել եմ, ես սկզբից չենք պատկերացրել, ոնց պետք է պարենք, հետո մի քանի անգամ հաճախելուց հետո սիրել ենք պարը, որտեղ ինքը մեզ իան պլաստիկություն է տալի։ Մենք կարող ենք շարժումներ ավելի լավ շարժվենք, ավելի պլաստիկ շարժվենք, ավելի լավ զգանք մեր պրոթեզները։ 4-5-1 անցավ, համասարք, 3 առաջ, 4 նոր։ Առաջին կարգի հաշմանդամությունը ոչ մեկին չխանգարեց, որ առաջարկն ընդունեին երեկոյան աշխատանքից հետո, ընտանեկան տարբեր հոգսեր թողած, պրոթեզի ցավին էլ դիմանալով, ոտքերն ամուր գետնին խփելով ազգային պարպար էին։ Պատկասը, եթե չզվավես ոչ մի բանով, զվրեսնեք պարը կամ միշտ պատած է վերա, ինչ է դառնալու, եթե աշխատում ես իհարկե։ Դուում աշխատանք, խոհանոց, Պարելիս պրոթեզի տված ցավը կոմպենսացվում է մեծ էներգիայով, որ նույն վարկյանին ցավազրկող է դառնում, փոխակերպվում է կյանքի հանդեպ մի ուրիշ սիրո։